Vale, Luz. Pare aravot, Kristos areavi me relots. Artnacek. Artnacek. Kristos areavi me relots. Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Արթնացեք։ Տեսնեք ինչ գեղեցիկ տեղում եմ գտնվում։ Այն հեռվում ծառերը ծաղկել են անտարային հոնին, փոքրիկ սալորենին, շլորենք ասում մենք։ Եվ սենց կանաչ գեղեցիկ դաշտի մեջ այսօր եմ ճամփորդում, ժողովուրդ ջան։ Դրա համար որոշեցի, որ այսպիսի մի բնության գրկում, սենց գեղեցիկ վայրում մեջ առաջին աղոտքը անենք առավոտյան։ Այս մերով սկսենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուքո, եկեսցե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի։ Սած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, եւ թողում ես պարտիս մեր, որպես եւ մեր թողում մերոց պարտապանած, եւ մի տան իրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեն, զի քո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս, ամեն։ Aravot luso arekak nartar aris luysakya bakhumni hore բխյայի հոգվույս բանքեզի հաճույս գանց դվողոր մության գանցի ծացկելո գտող զիսարան Դուրն ողոր մության դավանողիս բաց դասեցով էր նոց երյակ միություն եղելոց խնամող Եվ ինձ որմյան զարդիր տեր հոգնել զարդոս թմրյաս զվարդնոց նմանիլ Եթ հայրանս կիզ Եյակից որդի Եմի սուրբ հոգի Ընկալզիս գտած Ընկալ ողորմած Ընկալ մարդասեր Թակավոր պարած, թողությանց տվող, թող ինձ ես հանցանց, ժողովող բարյած, ժողովյա եվ զիս, ժողով սանդրանկաց, իկեն տեր հայց,
գայցենք իմ մարդասիրետ, ինձ բշշկություն լեր կյանք մերը լույս, լույս խավարը լույս, լուծանող ծավույս, խոր հրտոց գիտող խավարի շնորյա, խոր ուրդ լուսավոր ծնուն թոր ծոցո, ծածկելույս տվերավ, ծակյաս լույս պարած, կենարար պրգիչ կեցոս մերյալց, կանգնյաս գլորյալց, հաստյա հավատով, հաստատյա հուսով, հիմնեցոս իրով, ձայնիվս աղաչեմ, ձերոգս պաղատիմ, ձիր բարյած նորյա, գամբարամբ լուսո, ղեկավար ճարտար, ղողյալց ամրացոմ, ճարագայթ պարած, ճանապար ինձ ցույց, ճեպելի հերկինս, միածինդ հոր, մույց զիսարագաստ, մաքուր հարսանյած, հոր ժամգաս պարոգ, հահագին նավուր, հիշյազիս Քրիստոս, նորոքող հնությանց, նորոքյա եվ զիս, նորոք զարդարյա, շնորհատու բարյաց, շնորյաս կավություն, շնորյաս թողություն, ուրախացոտեր, ոգվույս պրկությամբ, վույր վասնեմ Իսուկ, չար մշակողին, չար սերմանց նորին, չորացոս պտուղ, պարքևիչ բարյաց, պարքևյա իմոց, պարտյաց թողություն, ջուր շնորյա աչաց, ջերմ հեղուլ զարտոս, ջնջելս հանցանց, ռետինդ քաղցու, ռամ հոգվույս արբո, ռացույց ինձ լուսո, սեր անուն Հիսուս, սիրով կով ճմլյա, սիրտ իմ քարեղեն,
Վաս ընգթության, վաս ողորմության, վերստին կեցոմ, տեն չալույտես լյամբ, տուրին ծագենալ, տեր Հիսուս Քրիստոս, Ռաբունդ երգնավոր, ռոտ յազաշակերց, Ռամից երգնայնոց, ծող արյան կոտեր, ծողյայի հոգիս, ծնձասե անձնիմ, յուտյալս մեղոգ, յուտյալ աղաչենք, յուսելինց պարիս, պրգիչ բոլորից, պուտասիս պրգել, պործությանց մեղաց, կավիչ հանցանաց, կավյազոր նաբանց, կեզ երկել ըսպարս, Սուրբ Աստված ազնին, բարեխոսությամբ հիշյատեր և ողորմյամբ։ Հուսով եմ իրենց ապագա ձագուկների համար այս ճրվողյունը, այս երկը թրջունների չխախտեցինք, այլ ընդհակառակը ներդաշնակության մեջ բերեցինք Աստծո արարչությունը։ Մեր Սուրբ ներսե շնորհալու այս հոգեթով աղոթքով թող բարիք բացվի մեր ժողովրդին, մեր Հայաստանին, մեզ ամենքի սիրելիներ։ Օրհնյալ Հայր Սուրբ Աստված ճշմարիտ մաքրիրի միտքը, օրհնյալ Որդիդ Սուրբ Աստված ճշմարիտ մաքրիրի մարմինը, օրհնյալ Հոգիդ Սուրբ Աստված ճշմարիտ մաքրիրի հոգին։ Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկես ցե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես հերքինս եւ երկրի։ Սած մեր հանապազոր տուր մեզ այսօր, եւ թողում ես սպարտիս մեր որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեն, զի քո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս, ամեն։ Քրիստոս արյավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, մահվան պսմահ կոխյած, եւ հարության բնդյուրով մեզ ըսկյանս պարգևյած, նմա փառք հավիտյանս, ամեն։ Խաղաղություն ամենքին։